Բարի օր հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերն են, ես Գառնի Մթաֆյանն եմ, ժամի նորությունների մասին նախամարդ։ Քանի դոլարի ապրանք է Ադրբեջանն արտահանել Հայաստան, Ադրբեջանի մաքսային կոմիտեն հայտարարություն է տարածել։ Օդի աղտոտվածությունը 90-ականների հետևանքն է, իսկ որ օղակի բաց թողումն է ձնամաքրման ձախողված աշխատանքը, քաղաքային իշխանությունն է պարզաբանել։ Այդ օդը, որ գալիս է մեկը մենք չենք կարող դա կառավարել։ 4-րդ սրբազանին են դատում, Մկրտիչ սրբազանի գործի առաջին դատական նիստն է։ Ալիևի հայտարարությունները վտանգ Վրաստանի համար, Սաակաշվիլին մտահոգ է։ Մկրտիչ սրբազանի կալանքը երկարաձգվեց ևս մեկ ամսով, դատարանը քիչ առաջ է վճիռը հրապարակել։ Հանրային մեղադրող Տիգրան Մուրադյանը միջնորդել էր Մկրտիչ սրբազանի խափանման միջոցի ժամկետը երկարաձգել ևս 3 ամսով։ Ըստ նրա, գործի քննությանը խոչընդոտելու ռիսկերը մեծ են։ Հիշեցնեմ, որ Մկրտիչ էպիսկոպոս Պրոշյանին մեղադրում են իշխանական կամ ծառայողական լիազորությունները գործածելով ընտրական իրավունքի իրացումը խոչընդոտելու եւ հավաքներին մասնակցել հարկադրելու համար։ Բայց նախքան նիստի մեկնարկը դրսում հավաքված մարդկանց սրբազանի աջակիցներին թույլ չէին տալիս մտնել նիստերի դահլիճ։ Ոստիկաններն ասել են, որ ներսում այլևս տեղ չկա։ Դատարանում են կարգալույծ քահանաները Ստեփան Ասատրյանը եւ Արամայիս Թախմազյանը։ Նրանք դատարան են ներկայացել որպես տուժող։ Դատարանը շշտում է դերակցությունը։ Եկեղեցու դեմ տեղի ունեցող պայքարի վերաբերյալ իրավաբան գիտնականները հայտարարություն են տարածել։ Նրանք հակասահմանադրական են որակել իշխանության գործողությունները։ Ավելին, ըստ հայտարարության, տեղի ունեցողը պառակտում է եկեղեցին եւ խախտում հավատացյալների խղճի ու կրոնի ազատությունը։ Անհրաժեշտ է ձեռնպահ մնալ առանձին եկեղեցականների եւ ազգային եկեղեցու վերաբերյալ հատկապես տարբեր պաշտոնական ամբիոնների գործածմամբ մերկապարանոց զրպարտանքից եւ վիրավորական որակումներից։ Հայաստանյայց առաքելական Սուրբ եկեղեցին եղել եւ մնում է բոլոր երկրների հետ փոխադարձ բարիդրացիական հարաբերություններ, կայուն եւ արժանապատիվ խաղաղություն հաստատելու անխաթար հենասյունը, ուստի համազգային շահերի վերաբերյալ հրապարակավ արտահայտած դիրքորոշումները միանգամայն համահունչ են ինչպես իր սահմանադրական կարգավիճակին, այնպես էլ սահմանադրությամբ 13-րդ հոդվածով ամրագրված արտաքին քաղաքականության հիմնադրույթներին։ Այս համատեքստում հայ եկեղեցուն այսպես կոչված թշնամանք սերմանելու համար մեղադրանքներ հնչեցնելը առնվազն հիմնազուրկ է։ Օդի աղտոտվածությունն 90-ականների հետևանք է, վստահ է Ավինյանը։ Ավելին, քաղաքային իշխանության ղեկավարը համոզված է, որ այս խնդրի հետ մենք ապրել ենք տասնամյակներ շարունակ, բայց հիմա ենք սկսել խոսել այդ մասին։ Սակայն Ավինյանը լավատես է, ասում է չպետք է հուսահատվել։ Լուծումներ կան, սակայն անհրաժեշտ է համալիր եւ հետևողական աշխատանք։ Օդի որակի խնդիրը հիմնականում մեզ մոտ կապված է ինվերսիոն շերտի, այսինքն մեր մթնոլորտային շերտի բարձր եւ ցածր լինելու հետ։ Այսինքն այն ամիսներին, երբ որ նոյեմբեր ամսվանից սկսած, երբ որ մթնոլորտային շերտը իջնում է դեպի ներքև, խնդիրը ավելի սրվում է, որովհետեւ փոշու կոնցենտրացիան եւ մեր արտանետած եւ հարևան երկրներից եկող եւ եթե թվերը տեսակ ոնց որ հարևան երկրներից եկող ցուցանիշները մեր արտանետածից ավելի շատ էր, ճիշտ եմ, չէ՞։ Մենք ռեցեպտոր երկիր ենք, այսինքն մենք ավելի շատ կլանում ենք տարածաշրջանից, քան մենք աղտոտում ենք։ Խնդրեմ այդ սլայդն էլ նորից բացեք, պարոն Արզմանը։ Այո, այսինքն փաստացի մենք ավելի շատ ստանում ենք եւ իրականում գալիս է խնդիրը մեր աշխարհագրական դիրքից։ Բայց արդյոք սա տենց
պետք է հուսահատվենք, ես կարծում եմ ոչ, որովհետև այնուամենայնիվ որոշակի լուծումներ այնուամենայնիվ գոյություն ունեն։ Այսինքն առաջին հերթին նախ մենք արձանագրել ենք, որ մենք ունենք նմանատիպ խնդիր։ Այս խնդիրը մենք ունեցել ենք տասնամյակներով։ Իսկ ինչի հետևանքով է քաղաքային իշխանությունը ձախողել ձնամաքրման աշխատանքը։ Անցած շաբաթավերջին մայրաքաղաքում իսկական քաոս էր։ Առանձին պատճառով հնարավոր չէր տեղաշարժվել ոչ մեքենայով, ոչ էլ ոտքով։ Միայն օրեր անց է քաղաքապետարանը խոսել այդ մասին, բայց խնդիրներն ու դրանց պատճառները մատնանշելու փոխարեն շնորհակալություն է հայտնել ձնամաքրման աշխատանքն իրականացրած մարդկանց։ Մենք իմանալով, որ տեղումները լինելու են ցերեկը, որը շատ է դժվարացնում մեր աշխատանք։ Մենք այն առաջին ձյունը երբ եկավ, գիշերային ժամերին, իրականում շատ լավ եւ արագ արձագանքեցինք, առավոտյան արդեն ամբողջ ձյունը կարելի ասել բոլոր հիմնական փողոցները անցանելի էին, դեկտեմբեր ամսվա մասին եմ խոսում, ըստ բարձ է, եթե արդեն այն ժամերին է գալիս ձյունը, երբ երթևեկությունը ինտենսիվ է, այդտեղ մեր գործը մի փոքր դժվարանում է։ Բայց շնորհակալություն ասելով հանդերձ, ընդունելով, որ այս տարվա պայմանները իրապես անոմալ էին, իրապես ձանքանակը շատ էր, իրապես խնդիրները ավել էին, ես ուզում եմ մի քանի բանի վրա այնուամենայնիվ մենք կենտրոնանանք կառուցողական տրամաբանությամբ եւ սա խնդրում եմ որպես մեղադրանք չընդունել, ես կարծում եմ, որ մենք հաջորդ տարի պետք է պատրաստված լինենք նորարարական լուծումներով խնդիրները լուծելու, մասնավորապես մենք իմանալով X, Y, Z ժամերը նոր տեխնոլոգիաներ կան, կարծում եմ, որոնք որ պետք է մենք էլ փորձարկենք, մասնավորապես ջրի լուծույթով աղի նախորոք ցանումը փողոցներում։ Այսինքն կան մեթոդներ, որոնք որ մենք պետք է փորձարկենք, պարոն Արեյան, եւ կարծում եմ դա էլի մեր որոշ խնդիրներ կմեղմի։ 2025-ին Ադրբեջանը Հայաստան է արտահանել $788,800 արտադրանք։ Սա Ադրբեջանի պետական մաքսային կոմիտեի ներկայացրած վիճակագրությունն է։ Ըստ հայտարարության Հայաստանից Ադրբեջան արտահանում չի եղել։ Հիշեցնեմ, որ անցյալ տարվա դեկտեմբերի 18-ին Ադրբեջանով Հայաստան է եկել 22 երկաթուղային վագոն, որոնք տեղափոխել են 1220 տոննա AI-95 շարժիչային վառելիք։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն էլ հայտարարել է, որ ակտիվ աշխատում է Ադրբեջանի եւ Հայաստանի հետ համատեղ մաքսային անցակետերի նախագծերի շուրջ։ Ըստ նրա, այս նախագծերը տարածաշրջանային գործակցության հաջողօրինակ են եւ նպաստում են երկրի տարանցիկ եւ լոգիստիկ ներուժի հետագա ընդլայնմանը։ Կոբախիձեի խոսքով արևելք արևմուտք կարագընթաց մայրուղու, Բաքու-Թբիլիսի Կարս երկաթուղու, Չոր նավահանգիստների եւ Անակլիայի Խորջերյա նավահանգստի նախագծի կառուցումը նպատակ ունի ամրապնդել Վրաստանի դերը միջին միջանցքի զարգացման գործում։ Իսկ Վրաստանի նախկին նախագահ Սաակաշվիլին մտահոգել են Ալիևի հայտարարությունները։ Իլհամ Ալիևն այն հայտարարությունը, որ այսօր տարանցիկ երթուղին անցնում է Վրաստանի, իսկ վաղը Հայաստանի միջով, ոչնչացնում է այն ամենը, ինչին մենք հասել ենք 1990-ականից 2000-ական թվականներին, որպես երկիր, համոզված է Սաակաշվիլին։ Նա պնդում է, որ Վրաստանը հայտնվել է չափազանց բարդ աշխարհաքաղաքական փակուղում, որը մոտ ապագայում կավարտվի կամ նրանց որպես անկախ պետություն վերացնելով, կամ Իվանիշվիլի մաֆիայի ճիրաններից դուրս պրծնելով եւ երկրի արագ զարգացման ուղին բռնելով։ Իսկ Գորիսում գերեզմանների մոտ կենցաղային հարցի համար սկսված վեճն ավարտվել է սպանությամբ։ Ըստ ներքին գործերի նախարարության ոստիկանության 45-ամյա Վարուժան Յոլիայի ձեռքի նռնակը պայթել է։ Վարուժան Յոլյանը եւ 38-ամյա Արմեն Յոլյանը մահացել են։ Իսկ վիճաբանությանը ներկա Գորիսի 30-ամյա բնակիչը ստացել է վնասվածքներ։ Նրան տեղափոխել են բժշկական կենտրոն։ Պարզվում է, որ զոհերից մեկը Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանի վարորդն է, մյուսը նրա բարեկամը։ Ըստ նախնական տեղեկության վիրավոր երիտասարդը փորձել է կանխել միջադեպը, սակայն չի հասցրել։ Քննչական կոմիտեն նախաձեռնել է քրեական վարույթ։
Ուկրաինայի անվտանգության երաշխիքների վերաբերյալ Միացյալ Նահանգների փաստաթուղթն ամբողջությամբ պատրաստ է եւ Կիևը սպասում է փաստաթղթի ստորագրման ժամանակին ու վայրին, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Նրա խոսքով Աբու Դաբիում Ռուսաստանի հետ անցյալ շաբաթավերջին կայացած բանակցությունն առաջընթաց է գրանցել։ Զելենսկիի խոսքով փաստաթուղթն այնուհետև կուղարկեն վավերացման Միացյալ Նահանգների կոնգրես եւ Ուկրաինայի խորհրդարան։ Հիշեցնեմ, որ ուրբաթ եւ շաբաթ ուկրաինացի եւ ռուս բանակցողները ամերիկացի միջնորդների մասնակցությամբ Աբու Դաբիում տեղի է ունեցել առաջին եռակողմ հանդիպումը։ Աշխարհաքաղաքական անորոշությունների սրման ֆոնին ոսկուգինը կտրուկ աճել է, գերազանցելով 1 ունցիայի համար $5,000։ Ոսկուգինը 2025 թվականին աճել է 64%-ով, ինչը նրա ամենամեծ տարեկան աճն է 1979 թվականից ի վեր։ 2026 թվականին թանկարժեք մետաղի գինը բարձրացել է ավելի քան 17%-ով։ Միջազգային լուրերը Զարա Սարգսյանի ռեպորտաժում։ Առաջնահերթ են ամերիկացիները, իսկ Չինաստանին պետք է զսպել ուժի, այլ ոչ թե առճակատման միջոցով, ասում է Պենտագոնի հրապարակած ԱՄՆ-ազգային պաշտպանության նոր ռազմավարության մեջ։ Ռուսաստանը շարունակում է մնալ մշտական, բայց կառավարելի սպառնալիք ՆԱՏՕ-ի արևելյան անդամների համար։ Իսկ ԱՄՆ դաշնակից Եվրոպան էլ պետք է հույսը դնի իր վրա սեփական շահերի պաշտպանության գործում։ Մինչդեռ Վաշինգտոնն ակտիվորեն կպաշտպանի ամերիկյան շահերն արևմտյան կիսագնդում, ասվում է փաստաթղթում։ ԱՄՆ ներգաղթի եւ մաքսային ծառայության IC աշխատակիցները կրկին մարդ են սպանել, ինչը կրկին փողոցներ է դուրս բերել հազարավոր մարդկանց։ Ըստ ներքին անվտանգության դեպարտամենտի Մինեապոլիսում սպանված 37-ամյա տղամարդն ունեցել է զենք եւ դիմադրել է իրավապահներին։ Մինչդեռ ականատեսները պնդում են, որ նրա ձեռքին ընդամենը հեռախոս է եղել։ Ավելի վաղ IC աշխատակիցները ենթադրյալ անօրինական միգրանտների որսի ժամանակ սպանել էին 37-ամյա կնոջ։ Միացյալ Նահանգներում ուժեղ ձնաբքի հետևանքով տուժել է 200 միլիոն մարդ, ավելի քան 900,000 տնտեսություն մնացել է առանց էլեկտրաէներգիայի։ 4 օրվա ընթացքում ավելի քան 16,000 չվերթ է հետաձգվել։ ԱՄՆ առնվազն 22 նահանգում արտակարգ դրություն է հայտարարվել։ Հռոմի Պապը կոչ է արել դադարեցնել պատերազմն Ուկրաինայում։ Ուկրաինայի վրա Ռուսաստանի շարունակական հարձակումները երկրի բնակչությանն անպաշտպան են թողնում ձմեռային ցրտի դեմ։ Երկարատև մարտերն ավելի ու ավելի լուրջ հետևանքներ են ունենում բնակչության համար։ Ես կոչ եմ անում բոլորին ակտիվացնել ջանքերն այս պատերազմը դադարեցնելու համար, ասել է նա։ Հուսով եմ մի օր Դոնալդ Թրամփը նույնպես կարժանանա խաղաղության Նոբելյան մրցանակի։ Մենք կարող ենք ինքներս առաջադրել նրան, հայտարարել է Իտալիայի վարչապետ Ջորջա Մելոնին։ Ամիսներ առաջ նայելով Իտալիայի վարչապետին Թրամփը նրան սիրունի էր անվանել։ Facebook եւ Gmail հարթակների ավելի քան 149 միլիոն օգտատերերի մուտքանուններ եւ ծածկագրեր են արտահոսել համացանց, գրում է Wired-ը։ Կայքի տվյալներով հանրայնացվել են Gmail-ի 48 միլիոն եւ Facebook-ի 17 միլիոն օգտատերերի այլ անձնական տվյալներ։ Նշվում է, որ տվյալների բազան պաշտպանված չէր գաղտնաբառով կամ կոդավորմամբ։ Իտալիայում կայանալիք ձմեռային օլիմպիական խաղերը կարող են չկայանալ։ Դրա համար կա երկու պատճառ՝ երկրում ձյան պակասը եւ արհեստական ձյուն ստեղծելու համար միջոցների անբավարարությունը։ Այս մասին հայտարարել են Միլանի եւ Կորտինա դ'Ամպեցոյի օլիմպիական խաղերի կազմակերպիչները։ Զարա Սարգսյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Եվ վերջում Կիրակի հազարավոր մարդիկ հավաքվել էին Ճապոնիայի կենդանաբանական այգում հրաժեշտ տալու երկրի վերջին 2 հսկա պանդաներին, որոնք երեքշաբթի պետք է վերադառնան Չինաստան։ Տոկիոյի Ուենո կենդանաբանական այգում մարդիկ հերթ են կանգնել, ոմանք անգամ մինչև 3.5 ժամ, վերջին անգամ տեսնելու պանդայի երկվորյակ ձագերին։ Պանդաները վերադառնում են Տոկիոյի եւ Պեկինի միջև հարաբերությունների լարվածության պատճառով։ Երկու երկրների հարաբերությունները կտրուկ վատթարացել են այն բանից հետո, երբ Ճապոնիայի վարչապետ Սանայե Տակայիչին հայտարարել է, որ Թայվանի վրա Չինաստանի հարձակման դեպքում Տոկիոն ռազմական միջամտություն կցուցաբերի։ Երկվորյակ ձագուկների վերադարձից հետո Ճապոնիան կմնա առանց պանդաների 1972 թվականից ի վեր առաջին անգամ։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abcmedia.am։ Գլխավոր թողարկումը ժամը 18-ին է, եթերում կլինի Աննա Սարգսյանը։